Բոլորին ուշադրություն։ Լսել Արցախի հանրապետության նախագահի խոսքը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանն ազատվել է պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնից։ Հաղորդվում է նաև, որ Ջալալ Հարությունյանը վիրավոր է և նրա պաշտոնակությունը այդ հանգամանքով է պայմանավորված։ Նրան կփոխարինի Միքայել Արզումանյանը, որին այսօր շնորհվել է գեներալ լեյտենանտի զինվորական կոչում։ Որոշում եմ գեներալ-լեյտենանտ Ջալալ Անատոլի Հարությունյանին ազատել։ Արցախի նախագահը այսօր մասնավորապես իր Facebook-յան էջում գրել է. Ջալալ Հարությունյանի ազատման որոշումը պահի հրամայական է, պայմանավորված օրերս մարտական դիրքում նրա ստացած վիրավորումով և տարամեկնաբանությունների առիթ չպետք է հանդիսանա։ Ապաքինում եմ մաղթում Ջալալ Անատոլիին և համոզված եմ, որ նա շատ շուտով կվերադառնա հայրենիքին ծառայության։ Մարտերի ընթացքում հակառակորդին հաջողվեց գրավել Կուբատլուն։ Այդուհանդերձ, երեք հայկական կողմը պաշտոնապես հաստատեց, որ արդեն երրորդ անգամ տապալված հրադադարի նախորդ գիշերը, այսինքն հոկտեմբերի 25-ի մարտերի ընթացքում ադրբեջանական ուժերին հաջողվել է գրավել Կուբատլուն և որոշ ուղություններով առաջանալ։ Արդյոք 9 ամիս պաշտոնավարած Ջալալ Հարությունյանի պաշտոնակությունը որևէ կերպ պայմանավորված է տարածքային կորուստներով։ Արցախի նախագահի խոսնակը չցանկացավ պատասխանել այս հարցին, միայն վերահաստատեց, Հարությունյանը պաշտպանության բանակի հրամանատարի աշխատանքից ազատվել է առողջական խնդիրների պատճառով։ Ես կարծում եմ, որ պետք է բավարարվել այնքանով, ինչքանով որ պարոն նախագահ այդ արդի մեկնաբանությունը տվել է։ Պես որ իր գրառման մեջ է նշել, որ տարա մեկնաբանություններ պետք չեն, ուրեմն չեմ կարծում, որ իմաստ կա նոր ինչ-որ այլ բաներ փնտրել կամ կարծիքներ հայտնել, վերջ ի վերջո որոշողը հանրապետության նախագահն է։ Հաշվի առնելով ժամանակահատվածի կարևորությունն ու այս ծանր պատասխանատվությունը, պարոն նախագահ արագ որոշում է կայացրել պաշտպանության նոր նախարար նշանակելով Միքայել Արզումանյան։ Վահրամ Պողոսյանը նաև փոխանցեց, Ջալալ Հարությունյանի կյանքին վտանգ չի սպառնում, վիրավորումը ծանր չէ և գեներալ լեյտենանտը ապաքինումից հետո կրկին կվերադառնա պաշտպանության բանակի շարքեր, կատարելով իրեն վերապահված ծառայողական նոր պարտականությունները։ Ջալալ Հարությունյանը իրեն բավականին լավ է զգում, ապաքինման պրոցեսը ընթանում է շատ ինտենսիվ կերպով և առաջիկայում նա կրկին վերադառնալու է պաշտպանության բանակի շարքեր և կատարելու է արդեն իրեն վերապահված նոր ծառայողական պարտականություն։ Այդ դրանք որոնք կլինեն, եթե կարող եք ասել, որ ասում եք։ Բնականաբար առազմական գաղտնիք է, եւ չենք կարող հրապարակել։ 45-ամյա Ջալալ Հարությունյանը պաշտպանության բանակի հրամանատար էր նշանակվել 9 ամիս առաջ այս տարվա փետրվարին։ 1992 թվականից պաշտպանության բանակում ծառայող Հարությունյանը մինչ այդ տարբեր բարձր զինվորական պաշտոններ է զբաղեցրել, այդ թվում պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալի պաշտոնը։ Ես եմ խորին երախտագիտությունս եմ հայտնում ողջ ազնակազմին ձեզ և ղեկավարություն։ Արցախի պաշտպանության բանակի նորանշանակ հրամանատար Միքայել Արզումանյանը 47 տարեկան է, մասնակցել է Ղարաբաղյան առաջին պատերազմին։ Վստահ են, որ Միքայել Արզումանյանը նոր պաշտոնում գիտակցում է պատասխանատվության աստիճանը և ջանք ու եռանդ չի խնայի, որպեսզի այդ վստահությունն արդարացնի։ Իր նոր նշանակման մասին Facebook-ում գրել է Արցախի նախագահը։ Խոսնակ Վահրամ Պողոսյանն ասաց, Միքայել Արզումանյանը որպես զինվորական մեծ ճանապարհ է անցել։ Ռազմական մեծ ուղի ունի անցած, նա դեռևս իր ռազմական տաղանդով այլել է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, հետո բավականին մեծ արդեն պրոֆեսիոնալ զինվորականի ճանապարհ է անցել պաշտպանության բանակի ստեղծման և կայացման գործում, և հայտնի է ընդհանուր առմամբ այն տեսակով, դա մեր այն դաշտային հրամանատարներից եղել, որ միշտ գերազանց կատարել է իր առջև դրված պարտական խնդիրը, և համոզված ենք, որ նոր պաշտոնում ևս նրա ղեկավարության պաշտպանության բանակը ոչ միայն կատարելու է այն խնդիրները, որոնք որ այս պահին դրված են, այլև կարողանալու է իսկապես բեկում մտցնել, և մենք ունենալու ենք նոր հաջողություն։